Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից իշխանությունը պիտի օգնենք, բաղ միությունը լինել, ով ուզում է լինել այսպես։ Այսպեսի թեզերով մարդիկ իրաց, ասենք այս նույն իշխան Զաքարյանը, բան իրաց արդարացնում են, կարդարացնեն, կամ արդարացրել են, կամ արդարացնում են, կամ կարդարացնեն, չգիտեմ։ Որտեղ եթե այդպեսի որոշումա կայացրել գնալ իրենց հետ, պարզա որ ինչ-որ կերպ ինքն իրան փորձելու է եւ հանրայինորեն եւ ներքին վանով դեն հարց։ Երբ որ մենք ասում ենք դիմադիրներ այդ թվում նաեւ ես ասում են, որ կա համագործակցություն, համագործակցությունը ինչ է նշանակում, բացեք Աճարյանի բարարանը, բացեք Օժեգովի բարարանը, տեսեք թե սատրուդնիչից, ինչ է նշանակում, ռաբոտեց վմեստի։ Հիմա երբ որ մենք նայում ենք կողքից եւ այդ համագործակցությունը տեսնում ենք եւ ասում ենք, որ դուք արերևույթ, իհարկե խոսքս չի վերաբերում բոլոր պատգամավորներին, բայց կան այնտեղ պատգամավորներ, ովքեր չեն կարող չհամագործակցել։ Ընդդիմադիր գործիչներին, այսպես ասած, վնես սիստեմնի գործիչներին մեկից մեղադրում են, որ դուք ջրաղաց եք լցնում ինչ-որ մարդու, ինչ որ մարդը քննա դատում էին, ասում են, չի Վահե Հակոբյանի, հա, մեն ինչի իրանց հետ ցյունեցիների հետ եւ այլ միացավ Ռոբերտ Քոչարյանը, բայց Վահե Հակոբյանը գուցե կարող էր ինչ-որ պահից համագործակցել եւ իրա պանձա մոլիդենի ինչ-որ ակցիաները պահել, բան դա տեղի չունեցավ եւ խլեցին։ Անժովա ջան, խոսել, ճիշտ դուք ճիշտ ապրիորի Հայաստանի նման ապրիորի եւ ապոստերիորի եւ սկզբից եւ վերջից Հայաստանի նման երկրներում չի կարող միլիոնատեր մարդը զբաղվել ընդդիմադիր քաղաքական գործունեությամբ, դա փաստ է։ Հիմա մենք ուզում ենք մշտապես այդ փաստը եւս մեկ անգամ ապացուցել, սա աքսիոմա է։ Սա համաձայնես միլիոնները կորցնելու է։ Սա ոչ թե թեորեմա է, այլ աքսիոմա, ես չգիտեմ ով ինչ կորցրել է, թե չի կորցրել, բայց ես մի բան գիտեմ, որ Փաշինյանի վերաբերյալ բազմաթիվ հարցեր կան, որը մինչև այսօր չի հնչեցվել ազգային ժողովում, որոնք առ այսօր չեն դարձել հանրային քննարկման մասնավորապես։ Փաշինյան Նիկոլը թուրքական գործակալ է, սրա մասին ոչ թե ինչ-որ դասախոս է խոսում, ոչ թե ինչ-որ ժուրնալիստ է խոսում, սրա մասին խոսում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նախկին, հրապարակայնորեն։ Հիմա սրա մասին ազգային ժողովում լսումներ, քննարկումներ կազմակերպվել են, թե չէ։ Չեք լսել այդ հաղորդումը Դավիթ Սարգսյանին։ Իմիջիայլոս YouTube-ում պետք է ասեմ, որ այդ հաղորդումը դիտել է մոտավորապես 70-80 հազար մարդ։ Իրենք երևի չեն տեսել։ Իրենք երևի չեն լսել, որ ներկա արտաքին գործերի նախարարին մեղսագրվում է ծանր հանցագործություն, այն է համագործակցությունը թուրքական հատուկ ծառայությունների հետ։ Չեք լսել, տղեք։ Բայց մի տարի է խոսում ենք սրա մասին, դուք սրա մասին զրո արձագանք։ Էս ինչի՞ պայմանավորվել։ Էս իրար հետ ինչ-որ մոմենտներ կա։ Բազմաթիվ հանցագործություններ են տեղի ունեցել, բազմաթիվ անգամներ մարդկանց դրել են հիմարի տեղ։ Էլի եմ ասում, Փաշինյան Նիկոլը ոչ միայն ըստ հղում անելով Միքայել Համբարձումյանի խոսքին արևմտյան երկրներից մեկի գործակալն է, այլ նաև Փաշինյան Նիկոլը ազգային անվտանգության ծառայության գործակալ է, այսինքն 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել մի ֆանտաստիկ ռեալիթի շոու, որով ամբողջ մի ազգի էշի տեղ են դրել, բայց մեկը դուր չեկա ասի, պարոն Փաշինյան, ինչպես ձեզ հաջողվեց։ Ախպեր պարոն Փաշինյան, մի կասեք, ասեք պարոն վարչապետ, պարոն ընտրված վարչապետ, եթե բան է, ինչ-որ խնդիր կա վարչապետի հետ, ինչպես ստացվեց ձեզ մոտ, որ լինելով ազգային անվտանգության ծառայության գործակալ շակալ, դուք բան արեցիք, իրականացրեցիք հեղափոխություն, չէ՞ որ դա աննախադեպ բան է, ողջ աշխարհի պատմության ընթացքում չի եղել մի դեպք, երբ որ մեկը լինի ինչ-որ ռեժիմի գործակալ, այսինքն ինչ-որ ռեժիմի մարդը, եւ դրանից հետո հեղափոխություն անի նույն ռեժիմի դեմ, Անժելա ջան, սա չի կարող տեղի ունենալ, դուք չեք կարող ձեր գլխից բարձր դեռնել։ Այս հարցերը կարելի է թվարկել միջև անսահմանություն։ Հիմա այս հարցերի վերաբերյալ մի տարի է խոսում ենք, դուք մի տարի ձեն չեք անում, Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունները, խմբակցությունները ասում ենք վատն են, ծախված են, չգիտեմ ինչ են, դրա համար ձեն չեն անում, բա դուք բան չի՞ չեք խոսում այս թեմաների մասին, բայց եթե այս թեմաների մասին պիտի չխոսեք, այլ պիտի իրեն հարցնակ, թե ով է կազմակերպել ենթադրենք Կուբատլուի եւ Զանգելանի մնացած հատվածների զորքերի դուստերը, բայց մի տարի առաջ ասել է Անժելա ջան, մի տարի 10 ամիս առաջ այս մարդը բերան ասած,
Ալիևի հետ ունեցել են բանավոր պայմանավորվածություններ, որից հետո դուրս են բերել այդ զորքերը։ Հիմա սա հարց տենեք եւ սարքեք, բան, սենսացիա։ Ինչ իմաստ ունի։ Է ասել է մի տարի հետո։ Բաս ինչ որ տեղի է ունենում, ինչ որ տեղի ունենում, տեղի է ունենում իր պատասխանատվությամբ։ Սրա մասին մենք չգիտենք։ Տեղի ունեցածը, բահո։ Բանը չի։ Նախկինները Երևանը տվել էին։ Լիլիթ Մակունցն է, հա, ըստ մեզ, հա, Լիլիթ Մակունց, մենք մտածում ենք, որ Լիլիթ Մակունցն էր այդ զորքերը դուրս բերելու հրամանը տվել, հա։ 4 անգամ քնած Գյանջային է ռմբակոծել։ Ինչու՞։ Որովհետև ինքը ուզեցել է, որ թուրքերը համաժեք պատասխան տան Գյումրիին։ Բա, հիմա ես հարց եմ տալիս, այդ բանը, այդ խնդիրը, խնդիրը, որը տեղի է ունեցել, այդ ռմբակոծությունները, որը տեղի ունեցել, ամբողջ Ադրբեջանում էլ օբյեկտներ չկար, պիտի հարվածեք քնած քաղաքին։ Հիմա այդ հրամանները ով է տվել։ Ալես Սիմոնյանն է տվել, Հրաչյա Հակոբյանն է տվել, Կոկորդիրոս Գարիկն է տվել, Ճենջն է տվել, բա պարզ է չէ՞ս հիմա անասուն Էշիտաղին է տվել, որպեսզի խփեն Գյումրիին։ Հիմա այս հարցերի վերաբերյալ ինչի՞ չեք խոսում։ Հոկտեմբերի 10-ին խախտել է հրադադարը, հաշվեք հոկտեմբերի 10-ից հետո քանի տղա է զոհվել։ Ո՞վ է խախտել հրադադարը։ Բա հարցրեք Օնիկ Գասպարյանին, Օնիկ որտեղ է։ Տեղի է ունեցել բանը։ Ֆանտաստիկ ողբերգություն է տեղի ունեցել։ Անցած տարի 80-ական թվականներից հետո, երբ որ երկրաշարժ տեղի ունեցավ, Հյուսիսային Հայաստանը ավիրվեց, դրանից հետո տեղի ունեցել մի ողբերգություն, որը իր չափերով համադրել է այդ ողբերգության հետ։ Բայց ոչ ոք չի խոսում։ Ասում են, մենք նորմեր ենք պահում, ծառայողական չգիտեմ ինչեր ենք պահում, չի կարելի, բայց ինչը կարելի է։ 10,000 տղու գլուխ ուտելը կարելի է, 100,000 մարդկանց ծուխը մարելը կարելի է, երբ որ ձեզ ասում են, ով է խախտել հոկտեմբերի 10-ի հրադադարը, Անժելա ջան, մի քանի պետություններ են եղել եւ մի քանի ներքին խմբակներ են եղել, որոնք ամեն գնով տանում էին պատերազմը մինչև իր տրամաբանական ավարտը։ Տրամաբանական ավարտը ո՞րն էր։ Ադրբեջանը իրականացնում էր օպերացիա ըստ իրենց տարածքային ամբողջականության վերականգնմանը վերաբերյալ։ Իմիջիայլոց, երբ որ նոեմբերի 6-ին Մեծ Բրիտանիան վետո դրեց Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում առաջ քաշած հայտարարության վրա, այդտեղ գրվում էր, որ կոչ է արվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից, որպեսզի պատերազմը դադարեցվի։ Եվ այդ հայտարարությունը, հայտարարության վրա վետո դրեց, բլոկեց Մեծ Բրիտանիան, Թուրքիա, Արմեն Սարգսյան, Նիկոլ